Մայիսի 31-ին Գառնու հեթանոսական տաճարի հնամենի պատերը դարձան հայկական և համաշխարհային երաժշտարվեստի հանդիպման բացառիկ վայր։ First Bank-ի գլխավոր հովանավորությամբ և Temple of Arts հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ տեղի ունեցավ Music Through Centuries լայնամասշտաբ մշակութային իրադարձությունը։ Այն համախմբեց արվեստասերներին։ Համերգին ներկա էր First Bank-ի խորհրդի նախագահ Վահե Բադալյանը, մշակույթի բազմաթիվ գործիչներ, հյուրեր արտերկրից։ Միջոցառման առանձնահատկության ու կարևորության մասին խոսելիս Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի գեղարվեստական ղեկավար և դիրիժոր Էդուարդ Թոփչյանն ընդգծեց, որ Վիեննան համարվում է երաժշտության համաշխարհային կենտրոնը, իսկ տեղի ֆիլհարմոնիկը աշխարհի առաջատար նվագախմբերից է։ Անչափ կարևորում եմ նման համագործակցությունը, որ այս կարգի երաժիշտները եկել են և նվագում են մեր Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ։ First Bank-ը և ընդհանրապես նրա ղեկավարները ես նկատել եմ, որ հաճախ դասական երաժշտության կողքը կանգնած են, ինչի համար ես շատ ուրախ եմ։ Այսօր բարձր արվեստը և հատկապես այն արվեստը, որը կապված է մեծ կոլեկտիվների հետ, ոնց որ սիմֆոնիկ նվագախումբն է, այլևս չպիտի կարողանա առանց մասնավոր հովանավորների գործի։ Վիեննայից ժամանած ջութակահար Յոհանես Տոմբյոկը հիացած էր Հայաստանով, հյուրընկալությամբ ու երաժշտական ժառանգությամբ, մասնավորապես Արամ Խաչատրյանի արվեստով։ It's something special. Սա առանձնահատուկ համագործակցություն է։ Մենք հաճախ գործակցում ենք տարբեր նվագախմբերի հետ, օրինակ՝ Բեռլինի ֆիլհարմոնիկ նվագախմբի և այլոց։ Սովորաբար այն լինում է նույն մշակույթի շրջանակում, պարզապես տարբեր նվագախմբերի միջև, սակայն այս դեպքում ամեն ինչ այլ է։ Մշակույթները որոշ առումներով իրար մոտ են, բայց մարդիկ միանգամայն տարբեր են։ Երեկոյի ամենահուզիչ և սպասված պահերից մեկը տևական դադարից հետո Ինգա և Անուշ Արշակյանների բեմ վերադարձն էր, որպես միջոցառման հատուկ հյուրեր։ Նրանք կատարեցին հայկական ֆոլկլորային ստեղծագործություններ սիմֆոնիկ մշակումներով, որոնք 2018-ին ձայնագրվել էին մաեստրո Թոփչյանի ղեկավարությամբ։ Մեզ համար շատ մեծ պատիվ է ելույթ ունենալ Վիեննայի նվագախմբի երաժիշտների հետ և Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ միասին։ Հուսամ, որ սրանով իսկ նորից վերածնունդ կապրի նաև մեր գործունեությունը Անուշի հետ, քանի որ տարիներ շարունակ ելույթ չենք ունեցել։ Մեծ պատասխանատվություն է և ոգևորություն ելույթ ունենալ կրկին անգամ Հայաստանի ֆիլհարմոնիկ նվագախմբի և այս անգամ Վիեննայից հրավիրյալ երաժիշտների հետ։ Շատ ոգևորված ենք, ոգեշնչված ենք։ Նման մեծամասշտաբ նախագծերին աջակցելով First Bank-ի նպատակն է խթանել ստեղծագործական միջավայրի աշխուժացումն ու միջազգային բարձրակարգ արվեստի հասանելիությունը հայ հանդիսատեսին։ Մայա Խաչատրյան, Լուրեր։